Նոյեմբերի 25, ժամը 14:20 րոպե։ Շտապօգնության 6-րդ ենթակայանից ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում է ստացվել։ Շտապօգնության 61-րդ խումբը կանչով մեկնել է Մանանդյան 22 շենքի բակում գտնվող առանձնատներից մեկը, որտեղ կնոջ դիակ կա աջ ազդրին կտրած ծակած վերքով։ Ոստիկանները Մանանդյան 22 տանը անկողնում հայտնաբերեցին 37-ամյա Ալինա Մաղաքյանի դին։ Արմավիր քաղաքում հաշվառված Մաղաքյանը Մանանդյան 22 տանն ապրում էր վարձով։ Նույն հիմունքով այդտեղ ապրում էին մի քանի հոգի եւս։ Շենգավիթի քրեական հետախույզների ջանքերը դեպքին ականատես վկաներ հայտնաբերելու ուղղությամբ արդյունք չտվեցին։ Ոչ ոք կատարվածի մասին տեղեկություն չուներ։ Հարևան սենյակներում ապրողներն ու տանտերը նույնիսկ աղմուկ չէին լսել։ Շտապօգնություն զանգողը եղել էր տանտերը, որը ժամը 14:10-ի սահմաններում մտել էր Մաղաքյանի սենյակ ու տեսել արնականված վարձակալին անկողնում անշարժ պառկած։ Ոստիկանության քրեագետները փորձում էին մատնադրոշ կամ ձեռքի ափի հետքեր հայտնաբերել սենյակի դռան եւ այլ առարկաների վրա։ Բարեկայինները պահպանում էին դեպքի վայրը։ Համայնքային ոստիկանները հարցումներ էին կատարում հարևանության շրջանում։ Տեղում աշխատում էին նաև քննիչներն ու դատաբժիշկները։ Այդ պահի դրությամբ պարզվել էր, որ Ալինա Մաղաքյանը մահացել է 10-ից 12 ժամ առաջ, նոյեմբերի լույս 25-ի գիշերը, ժամը 2:30-ի սահմաններում։ Դեպքի վայրի եւ հարակից շինությունների մանրակրկիտ ուսումնասիրությամբ տան պատերին հայտնաբերված արյան հետքերը քրեական հետախույզներին հուշում էին, որ Մաղաքյանը դանակահարվել է ոչ թե իր, այլ մեկ ուրիշ սենյակում։ Բացահայտման գործում այս եւ մի շարք այլ էական հանգամանքների համակցությամբ ու վերլուծությամբ Շենգավիթի ոստիկանները կատարվածի վերաբերյալ ուշագրավ տեղեկություններ ձեռք բերեցին։ Ձեռնարկված հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցինք, որ մահացածի եւ նույն շենքի բնակիչ Ոմն Արամի միջև տեղի ունեցել վիճաբանություն, որն ավարտվել է դանակարությամբ։ Շարունակված հետախուզական միջոցառումներով ոստիկանները պարզեցին Ոմն Արամի ինքնությունը, նրա ու Մաղաքյանի հարաբերությունների որոշ հանգամանքներ, դեպքի ժամանակ նրա գտնվելու վայրը եւ այլն։ Մանանդյան 22 տանը վարձով ապրող 34-ամյա Արամ Մնացականյանը հաշվառված է Արտաշատի Շահումյան փողոցի թիվ 2 տանը։ Ոստիկանները տեղեկություններ ունեին, որ նա դեպքից հետո գնացել է Արտաշատ։ Տեղեկությունները ճիշտ էին։ Կապ ենք հաստատել Արամ Մնացականյանի ընտանիքի անդամների եւ հարազատների հետ, բացատրական աշխատանքներ կատարելու նպատակով, որի արդյունքում նույն օրը Արամ Մնացականյանը երեկոյան ներկայացել է ոստիկանության Շենգավիթի բաժին եւ տվել ինքնախոստովանական ցուցմունք։ Նախկինում Կողոպուտի մեղադրանքով դատապարտված Արամ Մնացականյանն է, որին հանդիպեցինք ոստիկանության Շենգավիթի բաժնում։ Տեսախցիկի առաջ ներկայացրեց նոյեմբերի լույս 25-ի գիշերն իր սենյակում կատարվածը։ Ժամը 2:03-ի կոմներ, Արինան բարձացավ վերև, ես էլ խմած ինքն էլ։ Խանդի տեսարան էր սարքում միշտ։ Ու այդպես կռվեցինք իրար հետ, ինձ խփի իր ոտից տանակով։ Հետո դրանից հետո օգնություն ցույց տվեցի, ինքը իջավ ներքև, ես մնացի տանը։ Առավոտ իմացա, որ մահացել է։ Արամ Մնացականյանը դեպքը մանրամասնեց նաև նոյեմբերի 26-ին տեղի ունեցած քնչական փորձարարության ժամանակ։ Ստես ու խփի ինքը մի քիչ ես կզվա։ Հա։ Մանրամասնեց։ Բարձր։ Ու կզվա, տեսա որ արմն է թմա ոտից։ Հա։ Նետ բայն շարֆով բանով կապեցի ոտը, տանակը քցի գետին։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել եւ ուղարկվել է ոստիկանության փորձակրյագիտական վարչություն։ Արամ Մնացականյանին էլ մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետի հատկանիշներով, ուրիշի առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս պատճառելը, որն առաջացրել է դուժողի մահ։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։